Երեքից հետո մարդ չկա փողոցներում։ Տեսեք Քյավառի վիճակը։ Երեքից հետո ինչ եք անում։ Դիա պետք է ոտով է թան կամ էլ թե չէ տաքսիով։ Իսկ որևէ կերպ փորձել եք այդ խնդիրը լուծել։ Որտեւ ի վերջո կարողա ձեր չափազ կամ անչափազ երեխաներ ուզենան երեքից հետո տեղ գնալ երեկոյան ժամերն ու խնդիրներ լինի։ Այդի ասենք, հա, այդի խնդիր է, մենք շատ ուրախ կլինենք, որ գոնե մինչև 5-ը։ Ասենք 3-ից հետո որ չի աշխատում, այդի լավ չի։ Բայց մինչև 3-ը գոհենք, 3-ից հետո տրանսպորտ չունենք։ Ամենիշն էլ նորմալ է։ Աշնանում ենք, այլ մեն անման սիրը էթում են, մեկ էլ տին մեզ քարդվում։ Անում ենք, գործեր անում են, բայց դը որակ չկելի։ Մինչև էթում են, նու ամիս էթե լինում միջով։ Փողոցների վիճակը։ Դրա հետ կապված էլ ասեմ, հիմա գնումների օրենքն է փոփոխվում, եթե մարդ տեղյակ ինչի ինչու է ուսշանում ասֆալտապատումը, բյուջեով համապատասխան գումարներ սահմանված են, բյուջեն հաստատված է, գնումների գործընթացի փոփոխության հետ կապված, հիմա բոլոր համայնքներում կասեցված է տենդերները, որովհետև օրենքն է փոխվում։ Դրա համար, եթե հիմա մենք անցնենք փողոցով եւ տեսնենք փոսեր, մենք միգուցե արձանագրենք, որ դա խնդիր է, բայց դա ժամանակի ընթացքում լուծելի խնդիր է, այսինքն Երևանի քաղաքապետարանը ոնց է անում։ Դրա ես ճանաչում չեմ, չգիտեմ իրանց գործընթացը ոնց է արվում, բայց մեր պարագայում մենք հետաքրքրվել ենք ինչն է պատճառը։ Ես նաև Գավառամանքի ավականու անդամ եմ եւ ներկայացում եմ Գավառամանքը։ Ասենք խնդիրները, որ տեսնում ես, նաև դրանց լուծումները պետք է վիրատեսական եւ ժամանակի մեջ